Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, Մեդիահաբի հարգելի հետևորդներ, եւ այսպես երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հաջորդ կիրակի նույնպես Հովնանավանքում կմասնակցի պատարագի։ Նրա գործողությունները, քայլերը պարզ են ինչպես միշտ։ Նա Հովնանավանքում պատարագի կմասնակցի այնքան ժամանակ, մինչև այդ թեման դուրս գա օրակարգից, խոսակցական լեզվով ասած թեման հոգնի։ Նա պատարագի կմասնակցի այնքան ժամանակ, մինչև Ստեփան Ասատրյանի կողմից մատուցվող պատարագները նախկինում Տերարամ դառնան սովորական, մինչև նրա հոգևոր ծառայությունը ճակերտավոր ասված նույնպես դառնա սովորական, եւ նրա շուրջը ձևավորվի այլընտրանքային հոգևորականություն, այսինքն նրա շուրջը հավաքվեն այն քահանաները, որոնք Փաշինյանի կողմից իհարկե նախընտրելի այն քահանաները, որոնց միջոցով էլ Նիկոլ Փաշինյանը կշարունակի իր հարձակումը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ ու կավարտի հաջողությամբ։ Նա կփոխի վեհափառին, կփոխի եկեղեցու վերնախավի մեծ մասը ու ինչ եք կարծում, ինչ տեղի կունենա դրանից հետո, ոչինչ։ Կյանքը կշարունակի իր հունով։ Հին վեհափառը կարճ ժամանակում կմոռացվի, նորի մասին կերքեն երկար կյանք տուր հայրապետին, ժողովուրդը որդիական խոնարհությամբ կհամբուրի նոր կաթողիկոսի աչը, քաղաքական գործիչների ճնշող մեծամասնությունը, այդ թվում ընդդիմադիր, կշտապեն այցելելու նոր ընտրված կաթողիկոսին ու դրա համար կբերեն տարիների խորքից եկած մի ծեծված նախադասություն։ Կարևորը ոչ թե անձն է, այլ ինստիտուտը։ Ու այդպիսով հիմնավորելով Նիկոլ Փաշինյանի հաղթանակը, բոլորս կմոռանանք հին վեհափառին ու նոր վեհափառի գահակալությամբ կապրենք այնպես, ինչպես առ այսօր ապրում ենք առանց Արցախի, առանց Տավուշի, Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մեր տարածքների, առանց Բաքվի բանտերում գտնվող մեր հայրենակիցների։ Կարճ ժամանակ անց բոլորի բառապաշարից դուրս կգա Փաշազադեի անունը եւ այլևս ոչ ոք չի շեշտի, որ վեհափառին գահընկեց անելու պահանջը գալիս էր հիմնավորապես Փաշազադեից ու ոչ ոք այլևս չի շեշտի, որ Նիկոլ Փաշինյանը կատարեց Ադրբեջանի հերթական հրամանները։ Իսկ կա մարդ, որը կասկածում է, որ այդպես էլ լինելու է։ Եկեք իրականությանը նայենք պարզ աչքերով։ Զարհուրելի է, բայց սա է այն իրականությունը, որում մենք ապրում ենք։ Այսօր ով է հիշում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին, որի շուրջ դեռևս 1 տարի առաջ լեփլեցուն հանրություն էր հավաքվում հրապարակում ու բոլորը գոռում էին Բագրատ վարչապետ։ Այսօր ով է հիշում Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, երբ դեռ 2-3 ամիս առաջ մարդիկ հավաքվել էին Մայր Աթոռում, որպեսզի թույլ չտան նրա ձերբակալությունը։ Այսօր ով է տալիս նրանց անունները։ Ով է տալիս Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի, Ռուբեն Վարդանյանի, Լևոն Մնացականյանի, Դավիթ Մանուկյանի, Դավիթ Բաբայանի, Դավիթ Իշխանյանի անունները, որոնք գտնվում են Բաքվի բանտերում։ Միայն նրանց անունը այն էլ մի ռելիզի տեսքով, որ այսօր տեղի է ունենում կամ ընթանում է Բաքվում մեր հայրենակիցների դատավարությունը, այսպես մի ընդհանուր ռելիզով շոշափվում է ու այն էլ միայն այն օրերին, որ տեղի է ունենում դատավարությունը։ Եթե մի տարի Բաքվում դատավարություն չընթանա,
մի տարվա ընթացքում գրեթե ոչ ոք նրանց անունները չեն տալու։ Հարգելի հետևորդներ, հավատացնում եմ ձեզ, որ Գյումրին կարճ ժամանակում կմոռանա Վարդան Ղուկասյանին, ինչպես արդեն մոռացվել է Մամիկոն Ասլանյանը։ Այսօրվանից սկսած, երբ կալանավորեն Դավիթ Համբարձումյանին, Մասիսը կարճ ժամանակահատվածում կմոռանա նաև նրան։ Եթե մեր ձևով շարժումը 1 ամիս հանրահավաքներ չանի, արագ կմոռանան Սամվել Կարապետյանին։ Ես էլի եմ ուզում շեշտել, մոռանալ ասելով նկատի ունեմ այն, որ նրանց անունները կսկսեն տալ արդեն խիստ հազվադեպ եւ միայն առիթից առիթ, ինչը նշանակում է, որ հանրությունը ու քաղաքական դաշտը սկսում է նրանց մոռանալ։ Գուցե այս ամենը մի քիչ չափազանցված է, բայց հավատացեք, սա է այն իրականությունը, որում մենք ապրում ենք, ու որը Նիկոլ Փաշինյանը շատ լավ հաշվարկում է։ Նիկոլ Փաշինյանը օրակարգ է բերում որևէ թեմա եւ գնում է այդ թեմայի հետևից, ի տարբերություն ընդդիմության, այդ թեմայի հետևից գնում է մինչև վերջ։ Այնուհետև օրակարգ է բերում մի նոր թեմա եւ որքան էլ այդ բոլոր թեմաները հանրության համար լինեն շոկային, այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը այն պիրանյաների նման ատամներով մինչև վերջ բռնում է այդ բոլոր իր կողմից օրակարգ բերված խնդիրները եւ հասցնում իր հանգուցալուծմանը։ Նա ամեն ինչ հանրության համար դարձնում է սովորական, նույնիսկ արհավիրքները հանրության համար դարձնում է սովորական, մարդկանց կալանավորումները, ձերբակալությունները դարձնում է սովորական։ Մեր համար արդեն սովորական է դարձել տեսնել այս կամ այն մարդու հալածանքը քաղաքական առումով նկատի ունեմ, այս կամ այն մարդու կալանավորումը, այս կամ այն արժեքների վրա Նիկոլ Փաշինյանի հարձակումները։ Մենք դարձել ենք ընդամենը արձանագրողը այդ բոլոր թեմաների, այդ բոլոր գործընթացների, այդ բոլոր օրակարգերի։ Նիկոլ Փաշինյանի գործողությունների տրամաբանությունում, գործողությունների ընթացքում ոչինչ չի փոխվում։ Նա ընթանում է նույն ընթացքով։ Իսկ ինչ է անում ընդդիմությունը? Ոչինչ։ Ինչ է հակադրում ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանի գործողություններին? Միայն հարցազրույցներ։ Այն էլ դրա համար մեծամասամբ պետք է պարտական լինեն, շնորհակալ լինեն լրատվամիջոցներին։ Շատ հաճախ հենց լրագրողներն են ընդդիմադիր օրակարգեր ձևավորում, գեներացնում, ինչպես օրինակ եղավ Հովնանավանքում։ Եվ եթե լրագրողները մեր ընդդիմադիրների մեծ մասին չխոսեցնեն, ապա հավատացեք, նրանց առնվազն կեսը, եթե ոչ ավելին, իսպառ կմոռացվի քաղաքական դաշտում, իսպառ կմոռացվի հանրության կողմից։ Ու միթե դրանում նույնպես մեղավոր է Նիկոլ Փաշինյանը։ Իհարկե ոչ։ Նիկոլ Փաշինյանի չարիքները, գործած մեղքերը անքննելի են, սակայն դա չի նշանակում, որ ընդդիմությունը պետք է մատնվի անգործության։ Դա չի նշանակում, որ ընդդիմությունը պետք է լինի միայն Նիկոլ Փաշինյանի գործողությունների ու քայլերի արձանագրողն ու դատապետողը կամ քննադատողը։ Նիկոլ Փաշինյանի գործողություններին ընդդիմությունը պետք է հակադրի իր գործողությունները, իր քայլերը։ Նիկոլ Փաշինյանի օրակարգին ընդդիմությունը պետք է հակադրի իր օրակարգը ու ընդ որում այնպիսի զորեղ օրակարգ, որը դուրս մղի Նիկոլ Փաշինյանի թելադրած պահանջները, թելադրած քաղաքական օրակարգերը ու ի վերջո Նիկոլ Փաշինյանին մատնի պարտության։ Եկեք մի կողմ թողնենք ժողովուրդը իմաստուն է, ժողովուրդը արդյունքում միշտ ճիշտ է դուրս գալիս, ժողովուրդը երբեք չի սխալվում այդ ամբողջահաճո ու կեղծ հայտարարությունները ու տանք մի պարզ հարց։ Ինչպես է ստացվում, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ կարողանում է հասկանալ ու ուղղորդել տրամադրությունները, իսկ ընդդիմությունը ոչ։ Մի պարզ պատճառով, որովհետև Նիկոլ Փաշինյանը քաղաքականություն մուտք չի գործել անմիջապես կոստյումով ու փողկապով։ Նա քաղաքականություն է մտել սկզբից ջինսերով ու շապիկներով
երկրորդը հենց ինքն է գեներացրել այդ տրամադրությունները։ Իսկ ընդդիմությունը ոչ միայն չի գեներացնում տրամադրություններ ու չի գեներացնում օրակարգ, այլ մի բան էլ նրանց մեծ մասը միանգամից աշխատասենյակներից կոստյումով ու փողկապներով գնում կանգնում են գյուղացիների առջև, նրանց գլխին ինչ-որ վերամբարձ ճառեր են կարդում ու փորձում են հավատացնել, թե իրենք էլ նրանցից մեկն են։ Իհարկե, որևէ մեկը հավատ չի ընծայի հենց նոր աշխատասենյակից դուրս եկած կոստյում ու փողկապ հագած ընդդիմությանը, որը իրենց հետ հանդիպում է միայն ընտրությունից ընտրություն, միայն քարոզարշավի ժամանակ ու փորձում ապացուցել, որ ինքն էլ իրենցից մեկն է։ Սակայն սա քաղտեխնոլոգիայի խնդիր է, որը նույնպես կարող է հաջողությամբ պսակվել իհարկե։ Բայց հաջողության հասնելու համար անհրաժեշտ է մի շատ կարևոր պայման, այն է քայլ անելը։ Օհանավանցին Հովնանավանքում պետք է տեսներ նաև ընդդիմադիրների տվյալ եկեղեցու կողմից օծված քահանայի ուղեկցությամբ։ Սակայն օհանավանցիները տեսան միայն ֆեյսբուքյան դատապարտող ու զայրացած գրառումներ, եթե առհասարակ տեսան։ Այլ խոսքով ասած, օհանավանցին Հովնանավանքում տեսավ, որ կա իշխանություն, իսկ ընդդիմություն ոչ։ Այսպես, հարգելի ընդդիմադիրներ, հաջողության չեն հասնում։ Ոչ ոք սպիտակ ձիով քաղաքականություն մուտք չի գործում ու ոչ ոք սպիտակ ձիով հաջողության չի հասնում։ Որպեսզի կարողանանք կասեցնել Նիկոլ Փաշինյանի ընթացքը, որպեսզի կարողանանք հասնել իշխանափոխության, որպեսզի կարողանանք հասնենք Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, չպետք է վախենալ ոչնչից, պետք է իջնել այդ սպիտակ ձիերից ու հավատացեք, օսլայած օձիքներով ընդդիմադիրների հանրությունը երբեք ու երբեք չի վստահի, որպեսզի հասնեք հաջողության, դուք պետք է պայքարեք այս իշխանությունների հետ յուրաքանչյուր փողոցում, յուրաքանչյուր եկեղեցու բակում, որովհետև ձեր ֆեյսբուքյան գրառումները խոշոր հաշվով ոչ ոքի պետք չեն, բացի ձեր ֆեյսբուքյան ընկերներից, այնպես որ մինչև կռիվ չանեք, մինչև նույնիսկ ծեծ չուտեք, երբեք իշխանափոխության երես չեք տեսնի։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։